Ահա խնդրեմ, իմ ժամանակին ասածները հաստատվեցին։ Պրոֆեսոր Մերի Բոյսը հայ ժողովրդի հնագույն կրոնի մասին գրում է. Հայաստանը հիմնականում զրադաշտական երկիր էր։ Այնուհետև նա ընդունել է քրիստոնեությունը քաղաքական դրդապատճառներով, հատկապես սասանյան մշակույթի դեմ պայքարելու համար։ Հայաստանի հին կրոնի մասին տեղեկությունների մեծ մասը մենք ունենք քրիստոնյա սրբերի տարեգրություններից և կենսագրություններից, որոնք թշնամական տեսակետ են ներկայացնում զրադաշտական կրոնի, Հայաստանի հնագույն կրոն վերաբերյալ։ Պրոֆեսոր Մերի Բոյսը շարունակում է. այս աղբյուրները ցույց են տալիս, որ հայերը երկրպագում էին Արամազդին, Ահուրամազդայի պարթևական ձևը, որպես երկնքի և երկրի արարիչ և բոլոր աստվածների հայր, և հաճախ գովաբանում էին նրան որպես բոլոր բարիքների ստեղծող։ Սպանդարմազին հարգում էին որպես երկիր մոլորակի պաշտպան։ Հարգանքը Խորդադի և Մորդադի նկատմամբ անուղղակիորեն հաստատված է։ Կային Արամազդի որդի Մեհրի և քաջ Վահագեն թագավորի տաճարները։ Անահիտը շատ սիրված ու հարգված էր որպես ազնվական տիկին։ Նա համարվում էր բոլոր գիտելիքների մայրը և մեծ ու հզոր Աստծու Արամազդի դուստրը։ Այստեղ են Տիգրանն էլ իմ հետ համաձայն կիսում իմ տեսակետը, ես իրան չեմ ասել, որ ես այդպիսի տեսակետ ունեմ, բայց ուղղակի ասեմ, որ ինքը նույնպես ունի այդ տեսակետը, որ Հայաստանը հիմնականում կոնկրետ զրադաշտական ժամանակաշրջանում դե իմ տեսակետը դա է, էլի հենց ավելի շատ զրադաշտական ա եղել։ Հեթանոսներ էլ են եղել, գուցե սկզբում բանը եղել են, ասենք ավելի շատ հեթանոս, չգիտեմ, կամ հեթանոսներն հայելի հեթանոսներն ավելի շատ են եղել, sense բաներ։ Դե դա փաստ է, հեթանոսներն էլ են եղել։ Ես չգիտեմ, ստեղ ինքը ոնց է կարծում, կամ այդ նույն Մերի Բոյսը ավելի շատ հեթանոսներ են եղել, թե ոնց, հա։ Ու ստեղ հետաքրքիր բան կա, որ տեսեք, ուրեմն ուրա Վահագեն է կոչվում ստեղ, Վահագն չէ, Վահագեն։ Դե Վահագն աչքից մեր տարբերակն է, Վահագեն իրանց։ Ու գուցե Վահագեն մեր տարբերակներից մեկն էլ է, կամ մեր տարբերակներից մեկն է, չգիտեմ։ Բայց իրոք շատ նմանություն կա, իմ կարծիքը ուրեմն ասեմ, իմ տեսակետը, իմ կարծիքը ահավոր ձևի նմանություն կա նախ հայկական ուրեմն դիցաբանության հետ, հայկական դիցաբանության ու զրադաշտականության միջև ահավոր ձևի, ուղղակի ես եթե հիմա թվարկեմ, բացատրեմ, դա շատ երկար է լինելու, ուղղակի ուսումնասիրեք, էլի կլինի դուք ինչ-որ բան ուսումնասիրեք մարդիկ, ինչի՞ ես ձեզ պիտի ամեն ինչ բացատրեմ, ծամեմ, շատ կներեք, ծամեմ տամ ձեզ, ինչի՞։ Հա, դա այդպես, հայկական դիցաբանության ու պարսկական դիցաբանության միջև նույնպես կա ահավոր ձևի նմանություն ու ոչ միայն նմանություն, ընդհանրություններ էլ, հա, ու դա զրադաշտականությանն էլ է վերաբերում, որ ես նոր ասացի, չէ, հայկական դիցաբանությունն ու զրադաշտականությունը։ Հետո այնտեղ ինչ է գնում, այնտեղ գնում է միհրականություն։ Այստեղ ուշադրություն դարձրեք, որ միհրականությունը եղել է թե մեր մոտ, թե իրենց մոտ։ Հետաքրքիր բան, կամ նույն Անահիտ բանը Աստվածուհին իրենց մոտ էլ է եղել։ Ես ռուսերեն կարդացի, որ ռուսական ինչ-որ տեքստ էր, ռուսերեն դե, հա, գրած էր, որ մենք կոչում ենք Անահիտ, մեր լեզվով լինում է դա Անահիտ, իսկ բանը պարսկերեն ինչ-որ Անահիտ, դենդխ։ Թե ինքը ուզում էր, որ գրել էր բանը, ուրեմն Անահիտ, ինքը Անահիտ նկատի ուներ, ուղղակի այդ հն որ սենց փափուկ է, կամ ինքը չի լսել, կամ ուղղակի դա որպես խ չի գրում։
հա, կամ բան տեղ չի դնում ու տենց է գրել։ Իսկ ասենք պարսիկների մոտ բանա պատկերացնենք էլի, ուրեմն խ-ը անախիտ։ Կամ էլ ինձ սենց է թվում, որ չգիտեմ, դե տարբերակներ կարան շատ լինեն, հա, ուրեմն ինձ թվում է, որ ինքը մտածել է, կարծել է, որ այդ հ-ն կամ խ-ն, չգիտեմ, պարսիկների մոտ մի ձևի ուժեղ է, դրա համար նշել է խ, իսկ մեր մոտ չի նշել։ Կամ էլ չի բացառվում, որ բանը, ինձ թվում է, որ ավելի շուտ սա է, չի բացառվում, որ ինքը որոշել է, որ մեր մոտ դա իտ է, ուղղակի այդ հ-ն թեթև է, չկա տենց մի բան, հա, իսկ պարսիկների մոտ սենց կա հ ու բանը գրել այն խտառով, չգիտեմ, ես որոշ բաներ պահի տակ մոռանում եմ, ինչ որ ուզում էի ասեի, բայց ուրեմն շարունակենք ընթերցել, ես ռուսերեն տարբերակն էլ կկարդամ, я русскую версию тоже прочитаю, как бы, այս աղբյուրներից դες ոնց որ լրիվ կարդացի, չէ, Անահիտը հարկված էր նա համարվում էր բոլոր գիտելիքների մայրը և մեծ ու հզոր Աստծու Արամազդի դուստրը։ Դες տեղ պարսկերենը ոնց որ հայելի պիտի որ պարսկերեն լինի։ Профессор Мэри Бойс пишет о древней религии армянского народа. Армения была преимущественно зороастрийской страной. Затем он обратился в христианство по политическим причинам, особенно для борьбы с сасанидской культурой. Большая часть информации, которой мы располагаем о древней религии Армении, поступает из хроник и биографий христианских святых, которые представляют враждебный взгляд на зороастризм, древнюю религию Армении. Профессор Мэри Бойс продолжает. Эти источники показывают, что армяне поклонялись Арамазду, парфянская форма Ахурамазды, как создателю неба и земли, и отцу всех богов, и часто восхваляли его как создателя всех благ. Спандарамас почитался как защитник земли. Вот у нас есть Спандарамес, тут Спандарамас. Я вот только что вспомнил Спандарамес. Вот. Косвенно подтверждается уважение к Хордаду и Мордаду. В Армении были храмы Мехру, сыну Арамазда, и Вагу, храброму. Тут у нас пишет Мехр, да. Так у нас это будет Михар. Вот. А тут пишет Мехр. Ну ладно, идем дальше. Анахид была... Почему тут Т вообще? Почему? Говорю Т. Д. Почему тут Д? Анахид была очень популярна и уважаема как благородная дама. Она считалась матерью всех знаний и дочерью Арамазда, великого и могущественного бога. Так, мы тут մեզանից շատերը նախքան քրիստոնյա դառնալը զրադաշտական էին. Большинство из нас до того, как стать христианами, были зороастрийцами. Блин, забыл парфянская форма. Почему парфянская форма? Ну, тут я не понимаю, тут я вот в одном месте как-то не согласен. Типа, к нам это пришло от иранцев, да, типа, вот просто от иранцев пришло, от персов, от парфян, да. Я так не считаю. Ну, забыл, что еще хотел сказать, может, ничего больше не хотел сказать. Вот, такое вот информативное видео, и спасибо Тиграну за информацию, собственно.